Araçhari. İnces kanka. Արդյո՞ք։ Ես Արթուրին խնդրել էի, որ մի քիչ ինձ օգնի։ Հա։ Ես ավելի մանրամասն կնայեմ ու կփորձեմ ինչ-որ խորհուրդ տալ, ինչ-որ բան ասել։ Անկեղծ ասած, ես սպահին ոչ մի բան չեմ կարող ասել, որովհետև գլուխս խառն է, չեմ կենտրոնանում։ Հա։ Բիզնեսի հետ կապված մի քանի խորհուրդ էր պետք, հա ու հարսանիքի։ Ճիշտ է, այդ մասին տանկանանց հետ զրուցել եմ, բայց ինձ թվում է ավելի ճիշտ կլիներ, որ տան տղամարդու հետ զրուցեի այդ մասին։ Ու քանի որ ես տեղյակ չեմ, որ այդպես հապճեպ հարսանիքա լինելու, անկեղծ ասած չգիտեմ ինչ պատասխանեմ, չգիտեմ ինչ ասեմ։ Արդեն ասեցի։ Դեսի դու ինձ ձեռ ես առնում։ Ես ի՞նչ ներկայացում ա, որ դու սարքել ես։ Ես արդեն ասեցի, եկել էի, որ Արթուրի հետ խոսեի։ Հա, ու եկել եմ։ Շողերը ուր ա։ Վիլեն, ես քեզ ասել եմ, ասում եմ ու ինձ թվում ա, չգիտեմ դեռ ինչքան պիտի ասեմ, որ քո ուղեղը մտնի։ Լավ իմացի, ում հետ ես խոսում, ում հետ ես շփվում, հասկացա՞ր։ Գիտեք, ես չեմ եկել կռիվանեմ։ Դու ընդհանրապես չպիտի գայիր, դու չպիտի այստեղ լինեիր։ Բայց ես ես տանը ուրիշ մարդ չեմ, չէ՞։ Լսի, ես լավ հասկանում եմ, ինչ ես դու ուզում ասես, ինչ ես եկել այստեղ, ես ընդհանրապես միանգամից հասկանում եմ, պետք չի ինձ բարերով հաթ-հաթ ասել։ Դե որտենց ուրեմն վերադառնանք մեր խոսակցությանը։ Ինձ ես անում շողերը գատում ու սկսում եք խոսել հարսանիքի մասին։ Ու ես այդ ամեն ինչը լուրջ եմ ասում։ Մայրս չի կարողանում ինձ ներել, որ չամուսնացա։ Դավուտն էլ չի կարող մամային մենակ թողնել այս վիճակում։ Ես էլ չի կարողանում էլ մնայի։ Ու քեզ թողեցին, որ մենակ գաս։ Փախել ես։ Ինչ-որ ուրիշ բան կա։ Ասա, հասկանում։ Չէ, Դավուտը գիտի, որ եկել եմ։ Ուրիշ ոչ մի բան չկա։ Կա։ Եվ Ռոզի, դու ինձ պիտի ասես, ինչ ա եղել, որ հասկանամ ոնց օգնեմ քեզ։ Չեմ կարող։ Կներես, բայց չեմ կարող։ Երևի մի օր կասեմ, երբ որ ինքս գիտակցեմ, ինքս հասկանամ։ Հիմա ես ավելի անհանգստացա։ Ես այստեղ եմ, որովհետև մտածեցի, որ պետք է ժամանակ տամ ինձ ու մամային։ Բայց եկ այստեղ ու… Ճիշտ ես արել։ Վստահ չեմ, որ ճիշտ եմ արել։ Վստահ եղի։ Եթե դու մտածում ես, որ ձեզ ժամանակ ա պետք ու դու պետք ա առանձին մնաս, սա ամենահարմար ու ճիշտ տեղն է։ Դու միշտ կարող ես գալ ստեղ, ինչքան ուզում ես, երբ ուզում ես։ Սա քո տունն է։ Ու հիշի մի կարևոր բան, իմ համարը քո հեռախոսի մեջ կա։ Եթե ինչ-որ օր, ինչ-որ պահ, ինչ-որ ժամի դու օգնության կարիք ունենաս,
Ես չեմ ուզում իմանալ, որ դու ինչ ես զանգել։ Ես ուզում եմ առաջինը իմանալ։ Ինչ թիշի, ես քո կողքին կլինեմ, ես քո հետ կլինեմ։ Ես ամեն հարցում քեզ կօգնեմ։ Բայց ես եկա ստեղ ու ստեղ ուրիշ մարդ կար։ Ստեղ ուրիշ մարդ չկար։ Կար, Արամ։ Եթե որոշել ես, որ այդ աղջիկը պիտի ստեղ մնա, այդ աղջիկը տուն ունի, Ռոզի։ Բայց ստեղ էր, քո հետ էր։ Ես ինձ վատ եմ զգում, որ խանգարեցի։ Դու չես խանգարել, խանգարելու բան չկար այդտեղ, սա քո տունն է։ Դու կարող ես գալ, երբ ուզում ես, որ ժամին ուզում ես։ Կլինի մի հատ հարցնամ քեզ։ Դու գնացել էիր, որ ամուսնանայիր։ Ինչի՞ չամուսնացար։ Լավ, եթե չես ուզում մի պատասխան, բայց ասածներս կհիշես, լավ։ Շողերն էլ եկել էր, որովհետև վատ վիճակի մեջ էր։ Դու լավ գիտես, ինքը մորս է օգնա։ Ու ես չեմ կարա իրան չօգնեմ։ Ես փորձեցի իրան հանգստացնեմ, ներս բերեմ, ու դու եկար։ Պարտավոր չես իմ մոտ արդարանալ։ Ես չեմ էլ փորձում արդարանալ։ Ուղղակի ասում եմ, որ հասկանաս, որ այստեղ ուրիշ մարդ չէր ապրելու։ Եթե եկելա, օգնության կարիք ունի, պետք է օգնես։ Նախ ինքը քո մամային էր օգնել, ոնց որ դու ես ասում։ Ու հետո էլ եթե եկել ա քո մոտ, ուրեմն գիտի, որ դու իրան կօգնես։ Սիրուն աղջիկը, շողերը։ Ու համ էլ լավ կլինի մի քիչ քնես, հանգստանաս։ Շողերը դեռ չեկա։ Իսկ ես չեմ էլ զանգել։ Իսկ կներեք, ինչի՞ց է տենց նեղացել շողերը։ Իսկ եթե շողերը չի ուզում քեզ հետ ամուսնանալ, ի՞նչն է պատճառը, որ դու ամեն բան օգտագործում ես, որ հասնես նպատակիդ։ Դե ես շողերին սիրում եմ։ Շողերին ինչ-որ բան ա եղել։ Ես զգում եմ ինչ-որ բան ինչ։ Մի ժամանակ շողերը իմ հետ մի ժամ ավել մնալու համար նույնիսկ տանից կփախներ, նույնիսկ բոլորիդ կխաբեր։ Բայց հիմա շողերը շատ ա փոխվել։ Ու ես մեծապես կարծում եմ, որ դա քո աշխատանքն է, չէ՞։ Չէ, իհարկե չէ։ Դելի կգամ, ցտեսություն։ Քանի որ խոսքի վերաբերման շողերին ես չեմ կարող չխառնվել։ Հա՞։ Ինձ էլ թվում էր նոր եղբոր աղջիկ ես գտելու մասին ուզում ես հոգ տանել։ Էդ ի՞նչ կապ ունի։ Երկուսն էլ Աշոտի աղջիկներն են, անկախ նրանից, թե իրանց մայրերը ովքեր են, տարբեր են, թե չէ։ Երկուսն էլ իմ աղբոր երեխեքն են։ Եղավ։ Ես ինձ լավ չեմ զգում, կգնամ կպարտեմ։ Իրոպե։
Ես չգիտեմ դու քեզ ո՞նց ես զգում։ Բայց ես տղան շատ տարօրինակ է, ինձ դուր չի գալիս։ Միգուցե ավելի կարևոր է, որ շողերին դուր գա, ոչ թե քեզ։ Ես հենց այդ էի ուզում հարցնեի։ Շողերը ուր է։ Գնացել է ընկերուհուն, խնդրել է, որ այսօր մնա գիշերը, երբ որ կգա, այդ ժամանակ կխոսենք, իսկ հիմա ասացի քեզ, լավ չեմ զգում ինձ։ Դու հիշում ես չէ, որ սոֆայի բոլոր դեղերը պիտի թափես։ Անպայման թափի, որ բժիշկը իր գործը կարողանա անել։ Ուր ես գնում, շողեր։ Տուն։ Հա որ տնից դուրս էիր գալիս, ինչ չզանգեցիր։ Երեկ ենք խոսել, Վիլեն։ Ես քեզ ամեն ինչ բացատրել եմ երեկ։ Չգիտեմ, ինչի դու լուրջ չես ընդունում իմ ասացները, ու այդ իմ որոշումը ոչ կապ ունի վերջին դեպքերի հետ, ոչ կապ ունի մամայի հետ, կրվի հետ, ոչ մի բանի հետ կապ չունի, Վիլ։ Ուղղակի ես էլ քեզ չեմ սիրում։ Թող։ Բա ինչի համար այն կռիվներդ, հա՞, ինչի համար այն խանդի տեսարաններդ։ Հիմա ամեն ինչ փոխվել է։ Ո՞նց, ո՞նց կարաս վերցնես ու սկսես չսիրել։ Ես մեքենայով եմ, թող։ Դու իմ մեքենայով ես։ Թող, Վիլեն, խնդրում եմ։ Ես եմ քեզ խնդրում, շողեր։ Հենց մի արա, որ ես քո հետ վատ խոսամ։ Ես քեզ շատ եմ սիրում, չեմ ուզում քեզ նեղացնեմ։ Խնդրում եմ, հանգիստ, գնա ու նստի ավտոն։ Հասկացա, թող, Վիլեն, հասկացա, թող, կնստեմ, թող։ Արան պետք չի, որ այդ աղջկա մոտ խորանա ամեն ինչ։ Իսկ քեզ թվում այն չի եկել։ Քեզ թվում հանուն քեզ չի եկել Հայաստան։ Ինչ պարզվեց։ Բժիշկը խնդրեց, որ բարեկամներից որևէ մեկին տեղյակ պահվի։ Գիտեմ, ում զանգեմ։ Այս պահին ծայրահեղ ծանր վիճակում է, կոմայի մեջ է, լավ կլինի բարեկամներին կանչեք։ Շնորհակալություն։ Հավանյան, խառնեմ, հետո կզանգեմ։ Աշատ, կարևոր նորություն կա, ուզում եմ քեզ տեսնեմ։ Հերը խոսով ասա։ Հավատա, որ ասելու լիներ, կասեի Աշոտ։ Կգամ ոստիկանություն կասես։ Ես ձեր տան մոտ եմ, արի ձեր տան մոտ։ Ինչ է եղել, ում հետ է կապված։ Աշոտ ջան, շողերի։ Սպասի, գալիս եմ։
Բարև։ Բարև Աշոտ ջան։ Ինչ է եղել։ Ուրեմն կներես։ Ալո։ Չեմ խանգարում։ Չէ, որ քեզ մի քիչ հետո զանգեմ կլինի։ Կարանք հանդիպենք Աշոտ։ Բան է եղել։ Հա։ Ինչ։ Աշոտ պիտի հանդիպենք։ Չգիտեմ ինչ եմ քեզ զանգել, ճիշտ եմ արել թե չէ, բայց պիտի հանդիպենք։ Ես մի քիչ հետո քեզ կզանգեմ, լավ։ Դե իմ ասա, ինչ է եղել։ Հաստորեն էս Աշոտները իսկականից մեր համար ժամանակ չունեն։ Դե հիմա ասա։ Ինչ խնդիրներ ունես տանը։ Ինչն է քո վրա ազդում։ Համենայն դեպս քո հետ կապված չի։ Շողեր, ինչ որ կապված է քո հետ, այդ նաև կապված է իմ հետ։ Ես այսօր ձեր տանը եղել եմ, մամայիդ հետ խոսել եմ, հորողբորդ հետ խոսել եմ։ Ճիշտ է, ավելի լավ կլիներ, որ աղբորդ հետ էլ խոսայի։ Ուղղակի ինձ է դասավորվել, որ մենք իրար չենք հասկանում։ Իսկ ինչի ես տենց բանարել։ Որ պայմանավորվենք։ Ես տենում եմ, որ դու քեզ լավ չես զգում այդ տան մեջ, ու դրա համար ես տենց փոխվել։ Չէ, Վիլ, դու ուղղակի ոչ մի բան չես հասկանում, ես էլ չեմ ուզում այդ թեմայով խոսել ընդհանրապես։ Երբ որ արդեն իմ հետ կապրես, շողեր, քեզ էլ ոչ մի բան չի շեղի, ոչ մի բան չի անենք ստացնի, խոսք եմ տալիս, այ կտեսնես, ամեն ինչ առաջվա նման կլինի։ Ես քեզ շատ եմ սիրում։ Դու ճիշտ ես, մեկ-մեկ այդ թվում է հիվանդությունը, բայց ինչ անեմ։ Եթե ես իմանայի, որ տարածքում ուրիշ մարդ կա, կամ քո գլխում ուրիշ բան կդառնար, բայց ես հո գիտեմ, որ դու ինձ սիրում ես։ Ես շատ անգամներ եմ դրանում համոզվել։ Ես էլ քեզ եմ սիրում։ Ունենց որ կարիք չկա ինչ-որ մեկին սպանել։ Չէ։ Պարզվում է, պապից շատ ավելի հեռու է գնացել, քան ես ու դու պատկերացնում ենք։ Ինչ ես իմացել։ Ես ինչ է։ Մոսկվայում արված անալիզներն են, իրա ու շողերի ԴՆԹ-ի նմուշներն ա ուղարկել, ես էլ պատասխաններն են եկել են։ Հավատը չի գալիս։ Ես էլ սկզբից չէի հավատում, բայց մարդը արել ա։ Աշոտ ջան, ես իհարկե չեմ բացել։ Ես էլ իրավունք չունեմ բացեմ, բայց ստիպված եմ։ Աշոտ, իսկ եթե հորը տաս, ռշտուն ինչ կա ու ամենահարմար մարդը, որ իրավունք ունի, դա հայրդ է։ Ես գիտեմ, որ միակ իրավունքը պապայինն է, բայց հիմա չեմ ուզում ոչ հորս վնաստամ, ոչ էլ շողերին։ Ես շողերին հարազատ կրոջ պես եմ սիրել, ինչքան որ թողել են հարազատ եմ զգացել։ Բայց որ վերցնես, ինքը մեղավոր չի։ Իհարկե մեղավոր չի։ Ես գիտեմ, որ սխալ եմ անում, բայց ստիպված եմ։ Տես, ինձ սպասում են, ես 10 րոպե առաջ պիտի լինեի։ Շատ շնորհակալ եմ, Վանյա ջան, բայց մի խնդրանք ունեմ, ոչ մեկի չասես սրա մասին, լավ։ Ես էլ չեմ ուզում, որ ոչ ոք իմանան։ Կզանգես անհանգստ։ Ես դու ստեղեիր, եսը քեզ եմ անգալի։ Տուն եկար։ Հայք, ես քեզ բան էի ասել։ Ավելի կարևոր բան կա խոսալու։ Ինչ։
Մեկը դժվար է հավատալ, որ պապին իր սիրած թոռից տնտի անալիզա ուղարկել, որ ստուգեն։ Հաստորեն ճիշտ է իր պարոն Ռշտունի։ Ինձ թվում էր, որ ամեն ինչ արդարացում ունի, ու այդ արդարացումը դու է հիշող էր, բայց դուրս եկավ, որ այդ ամեն ինչ սխալ էր։ Չէ, եթե ես մտածեմ, որ ամեն ինչ սխալ է, մարեք կգժվեմ, ես չեմ կարող այդքան սխալներ գործած լինեմ։ Ես ուղեկի շատ վատ շրջան եմ, ուղեկի ինչ-որ սև գիծա, որը շուտով հաստատ կավարտվի։ Այդ աղջիկը կգնա մեր կյանքից, կգնա, ու երբեք իր ներկայությամբ չի հիշեցնի ինձ այն, ինչ որ ես ապրել եմ, ու չի ստիպի, որ ես նվաստանամ, որ հիշեմ են ինչ-որ ջնջել էի, ինչ-որ մոռացել էի։ Աշոտի աղջիկը շողերն է, մենակ շողերը, ու այդ բոլորի համար միշտ պետք է այդպես մնա։ Ու ես սև գիծա, հա, ես ուղեկի վատ եմ, հիմա չեմ հասկանում, բայց ես գիտեմ, որ ամեն ինչ վերջ ունի։ Ռոզին էլ, Վիլենն էլ ուղղակի իմ ճամփին ընկած քարեր են։ Ես շատ քարեր եմ թողել ճամփին ու առաջանցել, հիմա էլ կանեմ։ Հասաթեն, դու կանես դա, որովհետև այսքան ճանապարհ անցնելուց հետո քո պարտվելը կլինի վերջ, պարտվելը կլինի մահ։ Իսկ ես չեմ պատրաստվում բռնել, այդ իմ պլանների մեջ չկա։ Այսինքն Ելենի տանն ա եղել։ Ասեցի արդեն։ Մի հատ էլ ասա, այդ նորմալ բացատրի, հասկանամ տղա ջան։ Արամ, ես էլ ամեն ինչ չգիտեմ, բայց հա, Ելենի տունն ա եղել ու հիվանդանոց են տարել տենց կիսամեռած, հիմա էլ նենցա պարս չի, կապրի թե չէ։ Գնում ես տուն, նենց ես անում աման չի մանան։ Արամ, էդ հեշ չի, մենակ ես ու դու չենք է, Վարդան ես փողոցում ապրում, ու բացի մորից ունի նաև կին, իմի ջայլոց հղի։ Եթե ես գիտեմ, իրանք էլ շուտով կիմանան, որ Ելենը կապ ունի ես ամեն ինչի հետ։ Հայք, չգիտեմ ոնց, բայց գնում ես տուն, դուրն ես փակում, մամայի հեռախոսն ես վերցնում, չգիտեմ, մի բան անում ես, որ այդ ամեն ինչը մամային չհասնի, մինչև ես հասկանամ ինչ եմ անում, հասկանում ես։ Ես մենակ մի բան չեմ հասկանում, այդ ոնց ա եղել, որ իրանք հանդիպել են իր տանը։ Ինչա, կարող է պայմանավորվել էին, ոչ թե գնացել է, կամ ոնց է իմացել Ելենի տան տեղը։ Ես հետ արդեն չգիտեմ։ Մենակ գիտես ինչից եմ վախում, հանկարծ չպարզվի, որ իրանք պայմանավորվել էին, հանկարծ չպարզվի, որ իրանք կապ ունեին իրար հետ, այ դրանից եմ մենակ վախում։
անընդհատ ուզում խոսենք, բայց չի ստացվում։ Ինչ է եղել։ Ոչ մի բան։ Ուղղակի ուզում եմ քեզ ասեմ, որ ինչ է լինի, ես մեկը քեզ շատ եմ սիրում, շող։ Դու իմ քույրն ես։ Ներիշտակ, ինչ է եղել։ Ոչ մի բան։ Ես էլ քեզ եմ շատ սիրում։ Ու անընդհատ ուզում էի խոսեի հետդ, բայց վախենում էի։ Վիլենի հետ կապված։ Ելենա։ Ելենա, ինչ ա եղել, ինչ ես ասել։ Ելենա, խոսի, բան ա եղել։ Եկել եմ խոստովանություն։ Ալո։ Ես իհարկե չեմ ուզում քեզ խանգարեմ ու չեմ ուզում անընդհատ նեղություն տամ, բայց չէի կարող չզանգել։ Ես լավ եմ ու պատրաստվում եմ հետ գնալ։ Արդեն։ Իմ տեղը ընտեղը։ Ես իհարկե ամեն ինչ հասկանում եմ, բայց եթե մի փոքր հնարավորություն տայիր եւ քեզ եւ մեզ, միգուցե հասկանայիր, որ օրեսելա քո տունը։ Ու հասկանայիր, որ դու վարդն ես։ Հա։ Ռոզի դառնալուց առաջ դու վարդն ես։ Խնդրում եմ, մի գնա։ Դու իհարկե չես ուզում այդ մասին խոսես։ Բայց ուրիշ պատճառ էլ կա, չէ՞, որ եկել ես Հայաստան։ Եվ եթե ուզում ես խոսել, կիսվել այդ հարցով, ու եթե համարում ես, որ ես մեծ եմ, հարմար չի ինձ հետ խոսել, խնդիր չկա։ Ես Աշոտին կասեմ, ու ինչ որ պետքա, դու Աշոտի հետ կարող ես և խոսել, և կիսվել, և Աշոտը հաստատ քեզ կօգնի։ Ու ամենակարևորը, դու իմացիր, որ Հայաստանում էլ Դավուդի նման ունես եղբայր։ Վարդ։ Լսում ես ինձ։ Լսում եմ։ Ես Աշոտին կասեմ։ Իհարկե որոշումը քոնն է։ Դու ես որոշում ինչ անես եւ այլն։ Բայց քանի դեռ այստեղ ես, թող Աշոտը լինի քո կողքին։ Լավ։ Լավ։ Երեկոյան ինչ ես անում, միտեղ դուրս գանք իրար հետ։ Ես մոտավոր պատկերացնում եմ ինչ ա եղել ու ինչ ես ասելու։ Դե Վիլենի մասին պիտի խոսենք էլի, այդքան ասացիր, չլսեցի։ Կզանգեմ։ Սպասի, մի անջատի։ Բաժին եմ եկել, Ելենան ա ստեղ, լավ վիճակում չի ու ինչ-որ բան ա ուզում խոստովանի։ Մտածեցի քեզ ասեմ։ Այսինքն։ Շատ հարց չեմ տվել, բայց այնպես կանեմ, որ չմտնի ներս, մինչև գաս։ Լավ, հիմա կգամ։ Շող, դե երեկոյան կգամ, կգնանք, լավ։ Աշոտ։ Հապա։ Շող, բալես կգնաս ներս։ Պապ, եթե շատ շտապ չի, ես գնամ էլի։ Ընդամենը երկու րոպե։ Հարցս լինելու է շատ կարճ ու ակնկալում եմ, որ պատասխանը երկար չի լինի։ Ինչ ա եղել։ Ես ինչ ա, Աշոտ։ Ես ընդամենը մտա կոնսենյակ ու ուզում էի ինչ-որ բան խնդրեի քեզ։
Այստեղ ամսաթիվը 5 չի։ Ես ընդամենը մի հարց եմ տալիս քեզ։ Դու պապուտ ուղված նամակը ինչի ես բացում։ Կամ այստեղ ինչ կա գրված, որ այդքան հետաքրքրել է քեզ։ Ու ինձ էլ չես ասել, նույնիսկ ինձ չես ասել սրա մասին։ Աշոտ, ես ինչ ծրարա։